երկու հարց ունեմ, դուք ասացիք մեզանից անկախ պատճառներով, դա ինչի հետ է կապված, մի քիչ մի րոպե էս վերջացնեմ, պարզաբանեք, ասենք ինչ պատճառով է, որ դուրս է եկել, և երկրորդ, միգուցե առնչվում է ձեր գործառույթները, միգուցե չէ, մենք գիտենք, որ Հայաստանի ատոմային էլեկտրակայանի ռեսուրսի երկարացման վարկը, այդ 70 միլիոնը, 270 միլիոնից Ռուսաստանի Դաշնության Ռոսատոմ սերվիզի հետ կապված ժամկետից երկարացվեց, ասենք մենք պետք է միջև 20 թվականի հունվարի 1-ը ավարտացնենք, հիմա երկու տարով երկարացրել ենք, որի հետ կապված որոշակի, ասենք 100-200 հազար դոլար չէ, որոշակի գումար, միլիոնավոր դոլարներ մենք վճարում ենք, կարող եք պարզաբանել, ինչն է խնդիրը, որ ժամանակին չենք ավարտել, ասենք մեր պետական կառավարման համակարգում, կարգավորման մարմիններում, ինչ է եղել, միգուցե օբյեկտիվ, միգուցե սուբյեկտիվ, ես իհարկե տեղեկատվություն ունեմ, որ հիմա երկարացրել ենք և դրա պատճառով մենք խնդիր ունենք այդ լրացուցիչ գումարները Ռոսատոմ սերվիզին վճարելու համար։ Շնորհակալություն, առաջին հարցի վերաբերյալ ես հստակ պատասխան չեմ կարող տալ, կարող եմ ենթադրել, որ դա տեղի ունեցել հավանաբար առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ, որովհետև նախագծում այդ իրավասությունները եղել են։ Երկրորդ հարցի պատասխանը ավելի շատ վերաբերում է ֆինանսական ուրեմն հարցերին, միջուկային անվտանգության կառավարման կոմիտեի նման հարցերով չի զբաղվում, եթե հարցը վերաբերում է ինչ-որ չափով նաև անվտանգությանը, ես այդ ասպեկտով կպատասխանեմ, իսկապես այն ժամանակը, որը հատկացվել էր այդ վարկը իրացնելու համար շատ փոքր էր, որտեղ դեռ 2012 թվականին ընդունել էր որոշում կառավարության կողմից սկսել շահագործման ժամկետի երկարացման աշխատանքները, սակայն դրանք սկսվեցին վարկը ստանալուց հետո 2015 թվականի, ժամանակը շատ կարճ էր, իմ կարծիքով հիմնական պատճառը դա է։ Արձագանքում եք, խնդրեմ։ Ես իհարկե իմ ելույթում կանդրադառնամ երկրորդ հարցի վարկի երկարացման խնդրին, դրանից դրա հետ շահկապված որոշակի ֆինանսական ռեսուրսներ տուժելու, ինչ վերաբերում է այդ առաջի հարցին, որ առաջինից երկրորդ ընթերցում այդ իրավասությունը դուրս է մնացել, սա ուղղակի զարմանալի է, այսինքն որտեղ է դուրս մնացել, եթե դա օրենքով է, առաջին ընթերցման տարբերակում եղել է, երկրորդ ընթերցման ժամանակ կորել է դա, եթե կորել է, պետք է հնտրեին, գտնեին կամ ինձ համար զարմանալի է։ Ես համենայն դեպս որպես ազգային ժողովի պատգամավոր հետամուտ կլինեմ, որպեսզի մենք գրավոր դիմենք, հասկանանք որտեղ է կորել և ոնց է հայտնաբերվել։ Շնորհակալություն։